Naf. Ayaz tvat, zimaz tvat. Alam, alari gınan ki mayim ot ha? Emay nima bir rahatım ben. Dikin Allah. Bahrem nanacım. Hiç hayal. Bana batahe. Eman zanır bir avurbaç tapok nütünov asrelen İvan'dan ot. İnç? Ema bir rahatım ben. Միջակը ծանր է, բրժիշկները չեն երաշխավորում։ Բայց ինչ ա եղել, ինչից ավատացել։ Կրակել են։ Տիկին Էմայի։ Ինչի համար։ Չգիտեմ, անա այդ է։ Բայց ով պիտի անել նման բան, չեմ հասկանում ինչի համար։ Նանա, հայրդ ու Վարուսյանը զինված թիկնապահների հետ հանդիպել են։ Պապան ոնց հա, բանա եղել։ Չէ, պապայի հետ ամեն ինչ լավ է, հանդիպել են, որ իրենց հին հաշիվները մաքրեն։ Հա, բայց Էման ինչ կապ ունի, ոնց է հայտնվել ընտեղ։ Ես եմ ասել։ Զարային ասել եք գոնե։ Nadia. Ha, Nadia. Eman Hivan'dan uçma. Eman'ı kapele. İç. Karak gelin. Rafa o basit. Yer, vardık. Մերը, հենց նոր զանգեց, վիճակը շատ վատ է։ Այ աստվաճան։ Այդ երեխուն պետք է տիրություն անել, այդ երեխեն չի դիմանա, նոր դուրը զանգեցի, տանը մարդ չկար, ուր ազանան, խաբար չես։ Չգիտեմ, երևի հիվանդանոց է գնացել։ Աստվաճան, ես ինչ էր։ Ես ինչ փորձանք էր, այ աղջի։ Ես չպետք է ասեի Էմային, չպետք է ասեի։ Ինչ պատասխան եմ տալ Մահերին, ինչ խղճով եմ ապրելու սրանից հետո։ Աստվածի, Աստվածի աղաչում եմ։ Հրկիր Էմային, այդ երեխաները լրիվ որ կմնան, Արմենը տղա է, կդիմանացավ ինիսկ Զարան, եղբորս միակ զավակն է Զարան, հայկ անցյալ տարի խեղթվեց Սևանում, հիմա իր մայրն է մահանում, Երանի Էմային, Երանի եմ այդ տեղը ես լինեի, ինձ խպեին, մերնեի, պրծնեի։ Փորձեցի վերջ տալ կյանքիս չստացվեց, ապրում եմ, ինչի համար, անելիքս որն է ես կյանքում, ապրելուս իմ աստը որն է։ Իմ մեղքով եղավ ես ամենը, խողջ Սարա, ոնց եմ հայտնելու նրան, ոնց եմ ասելու։ Զարճան, արի բարձրանենք, եթե հեկաց կլինի կգնաս, արի։
Որ պալատում է։ Պալատ չեն տարել, բոքսում է։ Եթե ես չասեի, Եման չեր հայտնվի ու ես եմ մեղավոր։ Ալա քեզ մի մեղադրի, ես էլ լինեի կասեի Եմային։ Ես մի հատ էլ տուն զանգի։ Նոր զանգեցի։ Здравствуйте. Ельская драматическая ассоциация. Ես ինչ կատարվեց մեր ընտանիքի հետ։ Когда приехал в Кембридж, готовится к защите. Անցյալ տարվա փետրվարից էս վիճակի մեջ ենք։ Մի օր հանգի շունչ չենք քաշել, անդադ ինչ որ բան է կատարվում։ Правда. Буду признать. Զարպեց։ Լավ բաներ են, չէ՞ եղել։ Ինչ։ Ոնց, լավ բաներ չեն եղել։ Եղել են երևի, չհիշ։ Զար, դու ընդունվեցիր ինստիտուտ, այդ լավ իրադարձություն չի։ Հա, բայց ով ուրախացավ։ Պապան հիվանդ, մաման վատ, Արմենը նանայի հետ պրոբլեմների մեջ, ընդամենը մի թեթև նշեցինք ու վերջ, անցավ գնաց, իսկ ուրիշները Кеф են անում նման դեպքերում։ Я работаю с Адамом Лангом над его мемуарами. Лав Вик արդեն ուշով։ Ես գնամ։ Ծար, մնա էլի։ Կզանգենք մամայիդ, կասենք, որ էստեղ ես։ Ռուբոն էլ տանը չի դիլիջանում, ինչ-որ տուրիստներ է տարել։ Մնա էլի։ Չեմ կարող, Վիկ, մի տեսակ։ Անհանգիստ են։ Ծար, խնդրում եմ, մնա էլի։ Չէ, Վիկ։ И что же он пишет? Ой, я стол. Чем знаешь, ты хулац сгалился? Чизор! Чикита! Лац сгалился! Բերից աչքերի լույսը